Հանդիպման վայրը Ռենուար Էլիդար համալիր։ Ռենուար, գեղեցկությունը հավերժը։ Աբովյան 23։ Բարի երեկո, իր ժպիտով և լավատեսությամբ իմ միջը կրկին ներխուժել է ձեր տները, ձեզ փոխանցելու կանացիության և բարձր տրամադրության բոլորիս անհրաժեշտ չափաբաժինը, այսինքն եկել է սրճելու և զրուցելու պահը։ Այսօր ստվարացել է այն մարդկանց թիվը, ովքեր կիսում են այն գաղափարը, որ մարդը տիեզերքի մի փոքրիկ մոդել է, ֆիզիկական, էներգետիկ, հոգևոր, և որ հազարավոր անկախտելի կապերով կապված է տիեզերքին։ Այլ բան է, թե ոմանք որքան հզոր են զգում այդ կապը, ոմանք զգում են, թե չեն զգում։ Եվ այսօր իսկապես տվարացել է նաև այն մարդկանց բանակը, ովքեր կարողանում են վերծանել այդ կապերը։ Ասել է, թե դեսպանի, տիեզերական դեսպանի միջնորդական առաքելություն են կատարում։ Այս երեկո սիրելիներս, մեր հյուրը մի այդպիսի տիեզերքի դեսպան է, ու ես հիմա սիրով այս պահից սկսելու եմ շատ հետաքրքիր զրույց Մարինա Ղազարյանի հետ։ Բարի երեկո, Մարինա։ Բարի երեկո։ Ես վստահ եմ, որ շատ հետաքրքիր, ոմանց համար շատ խորհրդավոր զրույց է լինելու այս եթերում, ու անմիջապես ուզում եմ հասկանալ, ես ձևակերպեցի տիեզերքի դեսպան։ Դուք կարողանում եք տիեզերքի հազարավոր թելերը, որոնցով կապված է մեզանից յուրաքանչյուրը, վերծանել։ Դուք կարողանում եք, այսպես ասած, ունենալ երկխոսություն տիեզերքի հետ, հա՞։ Ես ուզում եմ հասկանալ, ինչպես է ձեր կողմից ձևակերպվում սա։ Ես իմ համար գտել եմ տիեզերքի դեսպան։ Դուք իհարկե շատ հետաքրքիր եք ձևակերպում տիեզերքի դեսպան ասելով, տիեզերական դեսպան ասելով։ Ինքս ինձ համար թերևս ունեմ բավականին երկար բացատրություն, փոքրինչ։ Ես ինձ համարում եմ այն մարդկանցից մեկը, ով օժտված է տարբեր ունակություններով, որոնք իրենց հերթին նպատակաուղված են մարդկությանը դուրս բերելու իրենց խնդիրներից և բարձրացնելու վեր, այսինքն մոտեցնելու մարդուն տիեզերքին։ Ես վստահ եմ, որ հիմա հեռուստադիտողներին շատ հետաքրքիր կլինի, թե որտեղից ձեզ այդ շնորհը, դուք այդպես ծնվել եք, դա ժամանակին ձեռք եք բերել։ Բավականին վիճելի հարց է, և երբ որ հետ եմ նայում ինքսին կյանքի անցած ճանապարհը, փորձում եմ գտնել, դա ի սկզբանե այդպես արդեն ճակատագիրն էր որոշել, թե պետք է որոշակի դժվար ճանապարհ անցնեի, քանի որ ծնվել եմ բավականին, մանկությունս էլ եղել է բավականին տարօրինակ, բայց իհարկե հիմնականում եղավ իմ դժվարին կյանքը, կարելի ասել զոհաբերեցի առողջությունս, և երկարատև 10 տարիների, լավացման 10 տարիների ընթացքում ձեռք բերեցի այս ամենը, ինչ որ տրված է ինձ, և շարունակվում է, քանի որ ինչ ձեռք ես բերել, չես կանգնում այդ աստիճանի վրա, կարևորը, ինչպես ինքս եմ սիրում շեշտել, խելոք պահելն է, խելոք ես քեզ պահում, տալիս են այլ ավելի ուժ, շնոր, կարողություն։ Այ հետաքրքիրը ինչ է նշանակում, հա, խելոք պահել։ Դուք ասում եք, դուք գիտեք ինչ եք անում, որ խելոք լինեք, մենք էլ հասկանանք, խելոքը դա ո՞րն է։ Խելոք լինել նշանակում է չգայթակղվել առաջին հերթին, հա, քանի որ երբ որ պատկերացրեք, դուք սովորական մարդ և հանկարծ սկսում են ձեր ցանկությունները ի կատարածվել, բոլոր ցանկությունները դառնում են իրականություն։ Դուք ինչ եք անում, ունեք երկու տարբերակ, չէ՞, կամ սենց ագահաբար ավելի ինչ-որ շատ բաներ ուզել, կամ ամեն ստացված իրողության համար հայտնել շնորհակալություն։ Ոսկե ձկնիկի հեքիաթը հիշեցի։ Այո, համանման նաև այս երևույթն է, և հայտնում է շնորհակալություն, և հետաքրքիրը որն է, որ ամեն շնորհակալությունից հետո ավելի գլոբալ ինչ-որ բան ես ստանում, հետո պարզում ես քո համար, որ վայ, հիմա դու սա կարողանում ես անել, քեզ տրվել է այդ կարողությունը, որտեղ լինում են կարողություններ և ունակություններ, դրանք ձերը մենք ձևակերպում ենք կարողություն։ Մեր իմը ձևակերպում ենք ունակություններ և կարողություններ։ Ասացի, որ այսօր ստվարացել է այն մարդկանց թիվը, ովքեր գտնում են, որ իրենք կարող են օգնել բազմահազար մարդկանց, այսինքն իրենք ունեն կապ տիեզերքի հետ, կապավոր են։ Մի մասը, ինչպես իրենք են ասում, իրենք ստանում են գիտելիքներ, ստանում են որոշակի սերտիֆիկատ և ձեռնադրվում են,
Այսինքն իրենք երկրի վրա ստանում են գիտելիքներ եւ անգամ կոսմոէներգետիկան, ինչպես իրենք են իրենց կոչում կոսմոէներգետներ, գրանցված է համաշխարհային առողջապահության գիտությունների շարքում։ Այդ ինչպես է դուք վերաբերվում դրան եւ արդյոք ձեր շնորհը կարող ենք համատեղել դնել դրա կողքին, թե չէ։ Դրանք համեմատելի են այդ երկուսը։ Հասկանալի է հարցը, ասեմ այսպես. Այնիշ տրվում է տիեզերքի կողմից, անպայմանորեն մարդը պետք է փոխարինը զոհաբերի ինչ-որ բան։ Սորաբար դա լինում է թանկ այդ մարդու համար ամենաթանկ բանը, քանի որ այս ամենը ինքս համեմատում եմ գանձի հետ։ Դու չես կարող գնալ հենց այնպես վերցնել գանձը, դեռ դրված չի, դու գնաս, վերցնես ու գաս։ Չես էլ կարող կրթվել, ինչքան էլ սովորես մինչև այդ գանձը, դու չես հասնի այդ գանձին, քանի որ ինքը սպասում է իր տիրոջը, հա՞։ Այն անձնավորությունը, ում ձեռքերում ինքը իրեն ապահով կզգա, եթե մի փոքր վերածենք մատերիալիստականի, հա, այդ տվյալ գանձը։ Իսկ ինչ վերաբերում է ձեռնադրմանը, ես ինքս չեմ կարող պատկերացնել, թե դա ինչ է նշանակում, ով է այդ հզորը, ով կարող է ձեռնադրել տիեզերքի անունից։ Տիեզերքը ընտրում է ինքը եւ տալիս է ինքը անմիջապես մարդուն։ Բացատրեմ ավելի մի փոքր ընթարցակ։ Մարդը գալիս է, դիմում է ինձ, որպեսզի բժշկվի, կամ ուզում է իմանալ որոշ հարցերի պատասխաններ, կամ մարդը գտնվում է դժվար իրավիճակի մեջ, փորձում է դուրս գալ այդ իրավիճակից։ Ինչևէ, դիմեց։ Նայած որ ուղղությամբ է նա դիմում քեզ, դու արդեն նրա հետ տանում ես տվյալ ուղղությամբ զրույց։ Եթե հիվանդ է, որպես դու նրան բժշկում ես, իհարկե ստուգելով նրա հավատը։ Ահա, հավատի դերը մեծ է չէ ճանապարհին։ Որոշիչ։ Ահա։ Որոշիչը դա հավատն է եւ ազնվությունը։ Եթե չունես այդ երկու հատկանիշներ, ուրեմն մի փորձիր մոտենալ, մերժված կլինես։ Ահա։ Դա չի կարելի։ Ահա, մարդը եկավ եւ բժշկվելու կարիք ունի, նա բժշկվեց։ Ահա։ Այն մյուսը ստացավ իր հարցերի պատասխանները եւ այլն եւ այլն։ Դրանից հետո մարդը հասկանում է, որ նա ունի ինչ որ կապ, մարդը ինքը զգում է, որ նա մենակ չէ այս երկրի վրա։ Կամաց-կամաց կապը սկսում է այդ մարդու հետ շատ լավ աշխատել։ Այսինքն, Մարինա, հենց առաջին սեանսից հետո մարդը, եթե ազնիվ է եւ հավատում է, արդեն այդ կապերը զգում է։ Այո, այդ կապերը զգում է։ Շարունակելով խորացնել այդ ամենը, նա հիվանդից վերածվում է արդեն ուղակի այցելուի, ուղակի հետաքրքրասերի, ես կոչում եմ աշակերտ։ Ուսանեց, հարցերը տվեց, հարցերի պատասխանները ստացավ, բայց շարունակությունը իր ձեռքերում է։ Նա գնաց, կատարեց սխալ քայլ, սայթաքեց ընկավ, դիմեց, հասկացանք սխալը միասին, նա գիտի, որ այլևս նման բան նա իրավունք չունի անելու, քանի որ դա մարդկային սխալների մեջ է մտնում, որոնցից ամենաառաջի տեղում դա մեծամտությունն է։ Մեզ թվում է, մենք արեցինք դա, բայց ոչ, մենք չարեցինք, մեզ հնարավորություն տրվեց դա անելու ընդամենը։ Եվ այդպես մարդը սկսում է աճել, աճում, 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 աճում է, եւ գալիս է մի պահ, երբ արդեն գալիս ու ասում է, գիտես, Մարինա, ոնց որ թե իմ մոտ սենց բան առաջացել։ Ես ասում եմ, պահիր, պահիր, չվախենաս ու ստացված իրողության համար հայտնի շնորհակալություն։ Եվ այդ կերպ մարդը արդեն առաջ է գնում։ Ես ինքս հետո չեմ ձեռնադրում այդ մարդուն, որտեվ ցանկացած քայլի, ցանկացած աստիճանից մարդը կարող է գլորվել անդուն, ընդհուպ մինչև ամենավերին աստիճանից նա գլորվում է եւ չի պահում արարչի խոսքը, տիեզերքի օրենքները։ Չպահեցիր, անհաջողակ ես դառնում։ Չգայթակղվելը եւ ազնիվ լինելը։ Չգայթակղվելը, մեծամիտ չլինելը, ինչպես ինքս են բնորոշում, մարդուն տրված են երկու տեսակի հատկանիշներ, հա՞։ Մեկը հոգին է իր հետ բերում, ահա, եւ մյուսը մարդու միտքն է արդեն առաջացնում, ծնում այդ հատկանիշները։ Դե ինչ որ հոգուն է վերաբերում, դրանք ամենաանարատ, ամենա հատկանիշներն են, իսկ
այն հատկանիշները, որոնք արդեն միտքն է ծնում իրենից, դրանք արդեն զուտ մարդկային, երկրային, նյութական հատկանիշներն են։ Եվ նպատակը այն է, որպեսզի տեսնեմ ավելի շատ մարդկանց ներդաշնակված, հոգին, միտքը ներդաշնակված։ Այո, այո։ Նման մարդիկ համարվում են երջանիկ։ Այո, ես պարբերաբար ասում եմ, որ զգացմունքները չեն խաբում, խաբում է դրանցով կազմված դատողությունը, եւ պետք է հաջող նայել հոգուցն արս, այնտեղ գտնես ամենամաքուրը։ Մենք կարող ենք այ հասկանալ, թե ինչպես է տեղի ունենում, ինչպես հասկացանք, հա, ձեր երկխոսությունը վերևի հետ սխեման։ Դուք տալիս եք հարցեր եւ ստանում եք պատասխաններ։ Բոլոր հնչեցրած հարցերը ունեն պատասխաններ եւ արդյոք կարող եք ցանկացած հարցը հնչեցնել։ Կան հարցեր, որոնք մտնում են կարելիների շարքը, եւ կան հարցեր, որոնք դասվում են չի կարելիների շարքին։ Քանի որ կան հարցեր, որոնք փակ են։ Երբ ես ինքս հարց ուղերձ եմ ուղարկում դիեզերկ, կամ միանգամից բացվում է պատասխանը, եւ ես կարծես գրքի նման կարդում եմ դա։ Կամ դրվում են խաչեր։ Երբ խաչերը դրվեցին, նշանակում է այդ հարցի մասին դեռ շուտ է խոսել, որովհետեւ եղել են հարցեր, որոնք չէին կարելի, ասենք սրանից 3-4 տարի առաջ, բայց հիմա արդեն կարելի են, եւ արդեն ունենք այդ հարցերի պատասխանները։ Ես վստահ եմ, որ այս երեկոյի ընթացքում էլ կհնչեցվեն հարցեր, որոնք դուք հետո կհնչեցնեք եւ կփորձեք վերևից ստանալ պատասխան։ Եվ ես գիտեմ, որ սիրելի հեռուստադիտողներ, այդ պահին դուք կտեսնեք Մարինայի մտածող դեմքը, Մարինայի փակ հայացքը եւ ձայնի տեմպրը, որը կամած-կամած կորչում է, որին մենք սովոր ենք արդեն, եւ դուք գուցե պետք է չզարմանաք, պետք է հասկանաք, որ այդ վարքյաններին է որ տեղի է ունենում ահա այդ գերբնական կապը դիեզերքի հետ։ Ես կուզենայի մենք հիմա Մարինա քննարկեինք ելնելով դիեզերական ամբողջության օրենքից, ինչի է մարդը հիվանդանում եւ ինչ է արդյոք հիվանդությունը։ Պատճառները մի քանիսն են, ինչպես եւ հիվանդությունները տարբերակվում են երկնայինի եւ երկրայինի։ Պատճառները եւս տարբեր են, բայց հիմնականում մարդու սխալ պահվածքը բերում է ֆիզիկական մարմնի հիվանդության։ Ես ինձ սխալ պահեցի, արդյունքում հիվանդացա։ Դրանք երկրային հիվանդություններն են։ Երկնային հիվանդությունները կարող են լինել կամ իբրև պատիժի չեցված տվյալ մարդուն, կամ որպես զոհաբերություն, որը իմ դեպքում էր, եւ ցանկացած ունակություններով օժտված մարդու դեպքում կարող են լինել արդեն ազգակցական կապով իջնող, անեծք պարունակող, հիմքում անեծք պարունակող հիվանդություններ, որոնք ևս արդեն դասվում են պատիժների շարքին։ Ահա այդ բոլոր պատճառներով առաջացած հիվանդությունը հնարավոր է ձեր օգնությամբ բուժել եւ ազատվել։ Իհարկե, քանի որ դիեզերքի օգնությամբ, նրա միջնորդությամբ, նրա առաքելությամբ ամեն ինչ է հնարավոր փոխել, ամեն ինչ, եւ լավացնելով մարդուն դու անմիջապես նաեւ արդեն փոխում ես ինքդ քո ճակատագիրը, տվյալ մարդու ճակատագիրը փոխվում է, չէ՞ որ նա պետք է, ասենք, մահանար տվյալ տարիքում, բայց նա չի մահանում։ Իսկ մենք գիտենք, որ ճակատագիրը երկու ճյուղով է գալիս։ Մի փոքր կպարզաբանեիք այդ երկու ճյուղի մասին ճակատագրի։ Երբ մարդը ծնվում է, նրան տրվում են երկու ճյուղեր ճակատագրի։ Ահա։ Ինչ է դա նշանակում։ Առաջին տարբերակը, ճիշտ տարբերակը դա տիեզերքինն է, որը տրվեց հոգու միջոցով, հոգու ինֆորմացիայի միջոցով, եւ մարդը քայլեց այդ ինֆորմացիային համաունիչ։ Երկրորդ տարբերակը դրանք աստղերն են մեզ տալիս, եւ դրանց մեջ մտնում են գուշակությունները, որ արդեն իրենք էքստրասենսությունը փոխարինում են բախտագուշակության հետ, հա, այդ կերպ գնացող մարդիկ արդեն այդ ճանապարհը դա բերում է մեր երկրորդ տարբերակը ճակատագրի։ Նույն բանն է հոգի եւ միտք։ Միտքը մարդու գնաց մինչեւ 6-րդ մակարդակ, որտեղ հանդիպեց աստղերին։ Ահա, որտեղ, այսպես ասած, գրված են մեր ճակատագրերը։ Դա երկրորդ տարբերակն է ճակատագրի։ Իսկ առաջին տարբերակը դա տիեզերքի ճիշտ ճշմարիտ, միակ ճշմարիտ տարբերակն է։ Եվ մարդը քայլելով սկզբում ճշմարիտ տարբերակով ճանապարհին իր հանդիպում է խաչմերուկների,
հա, անվանենք խաչմերուկ, այսինքն ընտրություն, մարդը պետք է կատարի ընտրություն, աչք կամ ձախ, այո, կա հարց, եւ որ կողմ դու գնացիր, հետեւաբար այդ ճակատագրի այդ ճյուղի մեջ էլ գնում ես մոտակա մի քանի տարիներ, մինչեւ հաջորդ խաչմերուկ, եւ այդպես շարունակաբար, հիմա մարդը գնացել է սխալ, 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 հետևաբար սխալ պահված եւ այլն եւ այլն, եւ եկել բախվել է նրան, որ վերջ ինքը ստեղ հիվանդացավ, սխալների արդյունքում նա ունեցավ ախտ, հիվանդություն։ Այդ դեպքում, երբ մարդը դիմում է, գտնվում է հիվանդության պատճառը, երբ որ դիմում է եւ ստանում է տիեզերքի օգնությունը, նշանակում է ինքը ենթագիտակցական մակարդակում ընդունեց իր սխալները, և սկսում է լավանալ, լավանալով նա շարունակում է իր ճանապարհը արդեն ճիշտ տարբերակի մեջ, այդ կերպ կատարվում է նաև միանգամից անցում դեպի ճակատագրի միակ ճիշտ տարբերակին։ Այսինքն այստեղ մարդ թու հիվանդությունը դիտարկվում է տիեզերական գլոբալ օրենքի մեջ, ոչ միայն ձեր այցելուն ազատվում է ֆիզիկական ախտից, այլև կանգնում է ճիշտ ճանապարհի վրա իր կյանքի։ Այո, եւ դա հիմնականում արտահայտված երևում է, երբ գալիս են այդ ազգակցական այդ կապով իջնող անեցքները, հա, ինչպես մենք ենք ասում 7 պորտեկով։ Ահա, այդ տարբերակները շատ են լինում, եւ ասենք տվյալ անձնավորությունը իր միջով նա մաքրում է 7 պորտ անեցքը, ցեղի վրա դրված անեցքը, մարդը մենակ իր միջով ինքն էլ համարվում է իր այդ ցեղի ընտրյալը, չէ՞ որ նա մաքրեց իր միջով, նա ընտրվեց, որպեսի մաքրվի ամբողջ ցեղը։ Ցավալի մի այսպեսի բնորոշում ասեմ, քաղցկեղի վերջին շրջան, հնարավոր է այն վերջին շրջան, եթե եղել են վիրահատություններ ու վերջի շրջան, դա մի քիչ չէ, այդ ժամանակ արդեն առաջարկվում է ընդամենը առանց ցավերի, հա, հանգիստ, մաքուր, մաքրված վերջ, բայց լինում են եւ այնպիսի հավատի դրսևորումներ, որ վերջին ստադիան էլ տալիս է իր հրաշքը, նորից դրվում է մարդու հավատքի ուժի վրա։ Իհարկե ինքս հավատը չեմ տարբերակում, քիչ եմ հավատում, շատ եմ հավատում, նման տարբերակներ չկան ինձ համար, կա հավատում եմ եւ չեմ հավատում, այո, իսկ թերահավատությունը դա արդեն մարդկային մտքի այդ կասկածելու արդյունքում հասկացությունը երկատվում է։ Այո, երբ հավատում ես, փակված բջիջները արթնանում են եւ մարդը ինչ մտցնում է իր մտավոր դիրույթ, այն էլ իրականանում է, մտքի ուժը շատ զորեղ է, շատ։ Այ ես ասացի, ինչից է առաջանում հիվանդությունը, իսկ քաղցկեղները սովորաբար ինչից են առաջանում ասես։ Սխալ պահվածքից։ Էլի սխալ պահվածքից։ Այո, եթե նայենք մեր շրջապատում, հիմնականում կտեսնենք բարի մարդիկ, ովքեր տարապում են քաղցկեղ հիվանդությամբ, ինչու է այդպես։ Ահա, ասում են, տես այն մարդը լավ էլ, չգիտեմ, վատություններ անում, չգիտեմ ինչ անում։ Իսկ մարդը, ով ապրում է աստվածավախ կյանքով բարի, մեկ էլ տեսնում ես եւ այնքան շատացել է հենց այդ ախտորոշումը քաղցկեղ։ Բարի դարի հիվանդությունն է դա։ Ինչու է բարի մարդը հիվանդանում դրանով։ Որտեվ բարությունը միշտ մարդուն խանգարել է։ Միգուցե որոշակյորեն պարադոքսալ միտք է սա, բայց դա այդպես է։ Պետք չի ապրել բարի, պետք է ապրել ճիշտ։ Այսինքն, երբ որ մարդը տարբերակ է ճիշտը որն է, սխալը որն է, նա արդեն իր արարքներին հետ նայելով հասկանում է, որ այստեղ ինքը սխալ էր, ճիշտ է, իր կողմից բարություն է արվել, բայց դա պետք չէր, քանի որ մարդը տիեզերքից ստանում է էներգիա, կենսա էներգիայի օրական չափաբաժինը նա ստանում է տիեզերքից, տվեցին այսքան, բարի մարդը ծախսում է շատ, արդեն իր մնացորդային էներգիան էլ է նա ծախսում մարդկանց բարություն անելու համար, արդյունքում քայքայում է իր մարմինը եւ վերջ։ Բարություն անել այդքան հարկավոր չէ, հարկավոր է ճիշտ քայլել, եւ սովորաբար բարի մարդ արդեն չի տարբերակում դիմացինը ով է, վերջ, դա իր արյան մեջ է, ես պետք է օգնեմ, պետք է օգնեմ անհատույց, պետք է օգնեմ, սխալ է դա,
չի կարելի։ Այս հարցը, որ ես հիմա ուղում եմ ձեզ, շատ-շատերի իմանալով, որ հենց հյուրս դուք եք, խնդրեցի, որ հենց այս հարցը իրենց կողմից ուղեմ ձեզ։ Ինչպես է ձեզ մոտ մարդը եկավ, ինչ է կատարվում առաջին սեանսի ընթացքում, դուք ինչպես եք ախտորոշում, ինչպես եք հասկանում, օգտել մարդուն, որտեղն է հիվանդ, ինտուիտիվ է դա կատարվում, ինչպես է կատարվում այդ ամենը, ախտորոշում, բուժում։ Հիվանդը զանգեց, պայմանավորվեց, օր և ժամ իմացավ և գալիս է ընդունելության։ Մինչև հիվանդի ներս գալը, ես արդեն գիտեմ, որոշակի ինֆորմացիա իջնում է, ասվում է տվյալ հիվանդի մասին, հավատի մասին։ Այո, ինչքան է հավատում, ինչքան չէ։ Նա կընդունվի, թե ոչ, վերջիվերջո ընդունվում է ոչ, թե իմ կողմից, ես այդ պահին ընդամենը գործիք եմ, իրենց կողմից իջեցված հարցերի հիման վրա տրված պատասխաններով արդեն որոշվում է, տվյալ հիվանդը արժանի է, թե ոչ։ Իսկ երբ արդեն հիվանդը նստեց ախտորոշվելու, ձեռքերով, ընդամենը ձեռքերով սահեցնում ենք հիվանդի մարմնի վրայով, առանց կպնելու, և ձեռքերը իրենք արդեն ֆիքսվում են ինչ-որ տեղ, ֆիքսվեցին օջախը այդ տեղը, մենք գտանք օջախը, որից հետո արդեն գտնում ենք, թե պատճառը, ինչից է առաջացել այդ հիվանդությունը, քանի որ օջախն ու պատճառը երբեմն կարող են կապ չունենալ իրար հետ, ասենք մարդը վախեցել է, մոտն առաջացել է շաքարային դիաբետ, մեկը ցույց է տալիս օրգանիզմից դուրս, պատճառը, հա, իսկ օջախն արդեն օրգանիզմի ներսում, շաքարային դիաբետ, իսկ եթե հարկավոր է լինում նաև, ինչպես ասեմ, ռենտգեն, հա, ռենտգեն ապարատի նման տեսանելի է դառնում մարդու ամբողջ այդ կառուցվածքը ներսից, այո, և մենք կետիկների տեսքով կամ մուգ կարմիր գույնով, սովորաբար մուգ կարմիր գույնով տեսնում ենք այդ ախտահարված օրգանը, և ասում ենք, այդ օրգանը քո հիվանդ է, կամ լսվում է ախտորոշումը։ Ինչպես ինքս եմ ասում, ես բժշկության ժամանակ դառնում եմ ավակ բուժքույր, որը կետ առ կետ կատարում է գլխավոր բժշկի հրահանգները։ Ավարտել է Քերացու անվան պետական բժշկական համալսարանը։ Այո։ Եվ որքան գիտեմ, այլևս չեք զբաղվում այդ գործով։ Չեմ կարողանում։ Չեմ կարողանում, քանի որ ինքս մասնագիտությամբ դեղագետ ու դեղերը չեմ համակերպվում, չեմ համակերպվում նշանակումների հետ, չեմ համակերպվում այն բանի հետ, որ դեղագիտություն, գիտությունը այսօր դարձել է ընդհանրապես առուծախ, առևտուր, դա ես չեմ ընդունում, քանի որ հիվանդը դուրը բացեց, մտավ դեղատուն, վերջ դու պատասխանատու ես ինչ-որտեղ նրա կյանքի համար, և տալ սխալ դեղ, ինչքան ուզում է բժիշկը նշանակած լինի, դա իմ օրենքներին դեմ է։ Եվ հետո դուք էլ ավելի զորեղ զենք ունեք ձեր ձեռքին, մարդու ապակին, մանջանապարին։ Իհարկե, և այդ բոլոր հանգամանքները հաշվի առնելով հրաժարվեցինք սի մասնագիտությունից, և արդեն 2.5-3 տարի մոտ չեմ աշխատում։ Երբ եք հասկանում, որ հիվանդը ապակինվել է, և քանի սեանսը պետք հիվանդին։ Խիստ անհատական է դա, ինչքան ասվեց, այնքան աշխատանք կա, քանի դեռ աշխատանք կա, ուրեմն հիվանդը դեռ լավանում է, կարող են լինել 2 հոգի, մեկը լավանա շատ արագ, նույն հիվանդությամբ, նույն ախտանիշներով, մի հիվանդի մոտ տեսնում ես արագ ապակինում, երկրորդի մոտ շատ դանդաղ, երկրորդի մոտ կապը այդքան էլ բաց չի, էներգետիկ կենտրոնները իրանք բաց-բաց չեն, դանդաղ էներգիան մի կերպ կարողանում են ներխոսել։ Դա հավատի հետ անմիջական կապ ունի, թե չէ։ Ավելի շատ միտքն է խանգարում, մարդը կարող է հավատալ, բայց միտքը խանգարում է, մտքի ուժը նաև բերում է բացասական արդյունքների, ոչ միայն դրական, սխալ միտքը ծնում է շատ հիվանդություններ, և չի թողնում, որ մարդը մաքրվի իր հիվանդություններից և բարձրանա վեր։ Մարինա, դուք ապակինված հիվանդ եք, և նաև ձեռք եք բերել տեզերական մեծ շնոր,
Այ բոլոր ապակինված հիվանդներն են որպես կանոն ձեռք բերում այդ շնորհակալ չէ։ Կան ոչ բոլորը, բայց կան։ Ահա։ Եվ ես շատ ուրախ եմ, որ կան, ընդ որում ավելի շատ տղաներն են, քան աղջիկները։ Ինչու այդպեսի վերապահում տղաների հանդեպ։ Վերապահում չէ, դա ընդամենը փաստի արձանագրում է։ Իսկապես տղաների մոտ շատ ավելի չեմ կարող ասել, աղջիկների մոտ բնազդաբար է այդ ամենը, հա, իսկ տղաների մոտ այդ միտքը նրան սկսում է ճիշտ աշխատել, հենց սկսեց ճիշտ աշխատել, իրենք արդեն հասկանում են այդ ամեն ինչը, ընդհանրապես պետք է արդեն ես դառնում եմ պետքական օղակ, ինչի համար, որ ասեմ, այս բանը սենց չէ, սենց, որտեղ ես ինքս անցել եմ այդ ճանապարհով, գիտեմ, որ այս սենց գնացիր, ապտակ կստանաս, պետք չի, օրը տան հաջող կլինի, երբ որ արդեն դիեզերքի ճանապարհի մեջ ես քայլում, դա էլ շատ պատասխանատու եւ շատ հետաքրքիր է, դու արեցիր սխալ, այդ օրը քո մոտ ինչ որ անհաջողություն եղավ, արդեն պետք է հասկանաս, որ դու սխալ ես արել։ Այդ բազմահազար բուժված հիվանդներ եւ դրանց մեջ իհարկե նաեւ շնորհալիներ, որոնք արդեն ձեռք են բերել շնոր եւ արդեն իրենք էլ դիրապետում են ինչ-ինչ ունակությունների, արդյոք չեք մտածում դպրոց ստեղծելու մասին։ Կա նման միտք, այդ պատճառով ստեղծվել են երկու կայքերը։ Այո, դուք ունեք երկու շատ լավ կայք, որտեղ մարդիկ կարող են գտնել իրենց հուզող բոլոր հարցերի պատասխանները կապված դիեզերքի անսահմանության եւ մեր այ իմ ասած հազարավոր անկախտելի կապերի հետ։ Ես կուզենայի, որ կայքերի մասին էլ հա խոսենք, ինչպես կարող են մարդիկ գտնել ձեզ։ Մի կայքը կոչվում է yesuyes.com եւ մյուսը nordar.am։ Ահա։ Նորդար կայքում, ինչու նորդար, քանի որ ունենալով ի սկզբանե այդ ինֆորմացիան, իսկ ես գտնում եմ, որ ամեն մարդ պետք է իմանա, թե ինքը որտեղից է եկել եւ ուր է գնում, այո, եւ ուր է գնում, դրա համար նորդար սկսվում է, նոր կյանք մարդու համար, ամեն մարդը համար սկսվում է իր նոր կյանքը, քանի որ շատ հարցեր նա սկսում է այլ տեսակետից նայել։ Այո, yesuyes-ը ավելի շատ ինքնաճանաչողության վրա է դրված, դրա համար yesuyes, այսինքն ինքս իմ հետ, եւ ամեն մարդ այնտեղ էլ գտնում է իրեն հուզող առօրյա հարցերի պատասխանները, հա, երևույթների մասին այնտեղ գրված, ընդ որում ինֆորմացիան լսում եմ ես, գրի է առնում մայրս եւ հավաքում եմ ինքս արդեն առանց ստորակետ փոխելու, ինչպես լսվում է, այնպես գրի է առնվում։ Այո, արդեն, այո, քանի որ ստորակետ, վերջակետ փոխես, միտք չի լինի, անգամ խմբագրելու կարիք չկա, քանի որ թելադրվում է այդ կերպ։ Ես հիմա կուզենայի մեկ երկու հարց հնչեցնեի, որոնք էլի շատ հետաքրքրում են բազմաթիվ այ հիմա էկրանի այն անկյունից մեզ միացած հեռուստադիտողների, երազների մասին, գուշակությունների մասին, թուղթուգրի մասին, դրանց մասին ես կուզենայի, որ լսենք պատասխաններ, հա։ Նախ ասեմ, որ այդ երևույթների մասին ավելի մանրամասն կգտնեն yesuyes կայքում, իսկ հիմա թերևս հակիրճ, հա, պատասխանենք գուշակությունները։ Չի կարելի, գուշակությունները ի սկզբանե տրված են եղել մի ազգի, հա, որոնք հիմա դարձել են գնչուներ։ Բարի հիմքը գուշակը չի եղել, եղել է գույժ ակը, այսինքն վտանգի շարժումը տեսնող մարդ եւ զգուշացնող մարդ, ինքը եղել է գուժակ։ Ահա։ Այնուհետև գնչուները տեսնելով իրենց այդ ունակությունները, քանի որ շատ դժվար է ունենալ հզոր ունակություն, տեսնելու ունակությունը, եւ քեզ ասված է, որ ոչ, դրանցից ոչ մեկ չես օգտագործում, դու իրավունք չունես մտնես մարդու անձնական կյանք, դու իրավունք չունես տեսնես մարդու ապագան, բայց դու տեսնում ես, դու պետք է ընդհանմենը վատ լուրի մոտեցումը գուշացնես տվյալ մարդուն, հա, եւ նրանք արդեն կամած կամած սկսել են այդ չի կարելի դռները բացել եւ սկսել են գուշակել, որի հետեւանքով նրանք դուրս են արտաքսվել են իրենց հայրենիքից մեկ, եւ երկրորդ դարձել են գնչուներ, գնչու նշանակում է գինչունի, եւ ունենալով ունակությունը նրանք այսօր տեղ չունեն երկրի վրա, քանի որ դարձրեցին ընդհանրապես փող աշխատելու, գումար վաստակելու ապրուստի միջոց, բայց դա չէր կարելի, երբ տրվում է ունակությունը, հստակ տրվում են նաև դրա սահմանները,
ստեղից մինչև ստեղ, ավել իրավունք չունես։ Դրա համար երբ ինձ մոտ գալիս են ու ասում են, դե հիմա ասա, ասում ինչ ասեմ, ասում դե պա դու գուշակ չես, նայող չես, ասում են ոչ, ես դրա հետ կապ չունեմ, չի կարելի, ուրիշ բան, երբ որ տեսնում ես մարդուն վտանգ ես սպառնում, լսում ես, ասվում է քեզ, անկախ ամեն ինչից, դու այդ մարդու հետ շփում չունես, բայց քեզ ասվում է, որ զգուշացրու այսինչ մարդու համար, այսինչ լավ կամ նույնիսկ վատ բանը, հա, դու պարտավոր ես վերցնես հեռախոսը և զանգես ու այդ մարդուն զգուշացնես, կապ չունի այդ մարդը, ընդունեց, չընդունեց, եկել էր ինֆորմացիան, այդ մարդու համար դու պարտավոր ես զգուշացնես, իսկ մարդու անձնական կյանքի մեջ մտնել, դա չի կարելի, մարդու ապագան տեսնել, դա չի կարելի, իսկ անցյալը քանդել չի կարելի, անցյալն էլ փորում ես, չէ՞ որ դրանք արդեն փակված գրքեր են, ինչու ես բացում նորից, դու բացեցիր, ընդեղ քանդում ես ամբողջ անցյալ, անցյալում եղելությունները քանդում ես, ուտեղից արդեն դուրս է գալիս ինչ-որ մարդուն անհանգստացնող ինչ-որ բան, որը ավարտվել է, բայց մարդը, քանի որ ինքն շատ հետաքրքիր, ինքն նորից ուզում է սկսել դրանից, քչփորում, քչփորում և նման մարդիկ սովորաբար լավ չեն վերջացնում, դրա համար չի կարելի մարդը կորցնել քչփորելու, այո, չի կարելի, եղել է, անցած է, արդեն դու քաղել ես դասը եւ պետք է ընդանաս։ Այո, ուրիշ բան, երբ մարդը դիմում է ու ասում է, այ կանգնած եմ դժվար ընտրության առաջ, ինչ անեմ, օգնում ես մարդուն, երբ որ եկել ու կանգնել է այդ դժվարության առջև, ու ինքը չի կարող մենակ դուրս գալ, իրեն օգնող է պետք, օգնիր, խնդրեմ, խնդիր չկա, օգնենք, թող դուրս գա, բայց ոչ ապագան, ենթադրեն 3 տարի հետո իմ հետ ինչ ա լինելու, ապրիր կտեսնես, նույնիսկ մարդիկ կան, ասում են, դե դու հիմա ինչ ուզենաս մեր մասին կիմանաս, ասում եմ, ինչի դու դիմացս նստած ես, կամ ես քո հետ խոսում եմ, հա, ես կհարցնեմ, դու ինձ կպատասխանես, ես ինչի եմ քեզնից թաքուն, ներխուժում քո ներաշխար, չի կարելի նման բաներ անել, դրա համար գուշակությունը չի կարելի, մարդիկ դառնում են հեշտ խոցելի, և խնդրում եմ հիշեք, որ ցանկացած գուշակություն ինքը չի վերցվում տիեզերքից, վերցվում է աստղերի մակարդակից, որտեղ ճակատագրի երկրորդ տարբերակն է, իսկ երազների մասով ինչ կարող եմ ասել, երազ նշանակում է երկնքի ազդակ, այսինքն տիեզերքից բերված լուր մեզ համար, երբ մարդը քնում է, նրա ուղեղը չկա, անջատված է, չի աշխատում ուղեղը, և հոգին հանգիստ կարողանում է դուրս գալ մարմնի միջից, գնում է տվյալ մարդուն անհանգստացնող, հարցի պատասխանը իմանում է և հետ է գալիս, մտնելով նա հաղորդում է ուղեղին, և ուղեղը մեզ ցույց է տալիս այդ երազի տեսքով, այսինքն հավատալ երազներին, դա ձեր պատասխանն է, հավատալ երազներին, և նման բանել կա, ինչքան մաքուր ես հոգով, հա, ինչքան միտքդ հոգու չի խանգարում, այնքան տեսնում ես ճշմարիտ երազներ, ռուսերեն վեշիեսնի, հա, այդ ճշմարիտ երազներ, իսկ քանի դեռ միտքը անընդհատ խանգարում է հոգուն, այդ ժամանակ մարդը տեսնում է կենդանիների տեսքով, չգիտեմ ինչ-որ պատկերավոր երևույթների տեսքով, հա, որոնք դեռ պետք է վերծանել։ Ես ամեն երեկո ունեմ այսպիսի մի արարողություն, քնելուց առաջ ես փորձում եմ ներել ինձ և ներել մյուսներին, ու ասում եմ, որ դրանից հետո ես պարտադիր ուրեմն կտեսնեմ գունավոր երազ, երևի թե հենց այդ մաքրված քնելն է, այո, միտքդ մաքուր, մտավոր դիրույթդ մաքուր և պարզ, և իհարկե կուզենայեմ, որ մենք խոսեինք նաև երկրի վրա էներգետիկ կենտրոնների մասին, նեգատիվ էներգետիկ կենտրոններ, պոզիտիվ էներգետիկ կենտրոններ, մարդիկ սովորություն ունեն հավատացյալները գնալ և եկեղեցու գմբեթի տակ մոմ վառել, ուղիղ գմբեթի տակ, մտածելով, որ ցանկությունը գնում է տիեզերք և համարում են դա էներգետիկ հզոր կենտրոն, կան նաև ցավոք նեգատիվ էներգետիկ կենտրոններ, կան նեգատիվ էներգետիկ կենտրոններ, նրանք բախման կետերն են, հա, նեգատիվ չասենք, բայց դրական և բացասական էներգիաների հատման կետեր կան, հա, մեկը մեր գառնի տաճարում է գտնվում, այնտեղ տեղ կա, որտեղ մարդիկ ունենում են շատ ուժեղ գլխացավ, ասում են, որ էներգիան այդտեղ ուժեղ է, ոչ թե այդտեղ ուժեղ է, այլ գառնի տաճարը ինքը համարվում է տիեզերքը երկրի հետ կապող 7 կետերից մեկը, ահա,
Այսինքն այդտեղ այնքան շատ է այդ էներգիան, որ արդեն վառող բնույթ է գրում, դրա համար կարելի է չգնալ այնտեղը, որտեղ գլխացավ եք ունենում։ Եկեք գառնի տաճարի մի քիչ այս կողմ, որտեղ գլխացավ չի լինում։ Այդ խտացումը թողեք, թող մնա։ Դա մարդու համար չի, դա կապող կետն է, դրական եւ բացասականի հավաքումը, բացասականը, ու ինքը իր մեջ ամբարում է, այսպես ասեմ։ Ու շատ լավ է, որ գառնի տաճարը կա եւ կանգուն է, չլինելու դեպքում ես չգիտեմ ինչ կարող է լինել։ Էներգետիկ կենտրոններն ինչ խոսք եկեղեցիների ձևով են հիմնականում լինում, կառուցվում, եւ գմբեթի տակ մոմ վառելը մի քիչ մեղմասած չեմ ընդունում, ինչի համար, քանի որ մոմ կարող ես եւ տանը վառել։ Մոմը ընդհանրապես բերում է մարդու ներդաշնակությունը, հա, մոմը ինքը կրակ է իրենից ներկայացնում, վառեցինք մոմը, կրակին հանձնեցինք մեր բացասականը, մեր մեջ կուտակված բացասականը, միևնույն ժամանակ ստացանք դրական, այսինքն հավասարակշռեց։ Ահա, ես տվեցին բացասականը, կրակ դու վառիր քո մեջ, եւ միևնույն ժամանակ դու ջերմացրու ինձ։ Տալու ստանալու կյանքի հավասարակշռության օրենքն է։ Այո, ընդհանրապես հավասարակշռությունն է մարդու ապահովում մոմը, հա, կրակը։ Իսկ եկեղեցում ի սեր Աստծո, որտեղ ուզում եք կանգնեք մոմ վառեք, եկեղեցին դա այն կառույցն է, որտեղ գալիս է տիեզերքի էներգիան, գերմաքուր էներգիան, եւ տարածվում է եկեղեցուց դուրս, հավաքում է դրսի բացասական էներգիան եւ իր միջով բարձրացնում է տիեզերք, չզոքանում է, նորից իջնում է դրականը։ Եվ այդ պատճառով ժայռերի մեջ, սարերի կատարներին կառուցված եկեղեցիները շատ ավելի հզոր են, քանի որ նրանք ոչ միայն էներգետիկ, արդեն մարդուն կապող տիեզերքի հետ կապող կետեր են հանդիսանում, նրանք նաև հիվանդություններն են մաքրում։ Ահա, դրա համար եթե ուշադիր լինենք մեր հայոց հայկական լեռնաշխարում այն վայրերը, որտեղ լեռների մեջ են եկեղեցիները սարքված, բուժվելու։ Այո, նրանք դրական են շատ եւ շրջակայքում շատ հիվանդություններ չկան, իսկ որտեղ չկան եկեղեցիները ժայռերի մեջ, այնտեղ շատ բացասական հիվանդություններ լինում են։ Ես կուզեի շատ անրադառնայի էներգետիկ նշաններին, տիեզերական նշաններին, որոնք նորից էներգիան իրենցից ներկայացնում։ Տիեզերքի նշաններից մեկը, բոլորս գիտենք Աստվածաշնչից, դա երկնային Երուսաղեմ կոչվածն է, որը ես կոչում եմ Զվարթնոց։ Զվարթնոցը ինքը հզոր էներգետիկ կենտրոն է, բայց տիեզերքը ամփոփող իր մեջ։ Չի կարելի Զվարթնոցանման տաճար կամ հենց Զվարթնոց, հա, նման կառույց կառուցել երկրի վրա, չի կարելի այդ նշանը, այդ կենտրոնը իջեցնել երկիր մոլորակ։ Ինչու համար, քանի որ այդ կենտրոնը իր մեջ կլանում է ամբողջությամբ հզոր էներգիան, մարդը մտավ այնտեղ, ինքը վառվում է, որովհետև չի տալիս եկեղեցուն նման, ինքը չի տալիս իրենից դուրս, ինքը կուտակում է, ինքը տիեզերքի էներգիայի կուտակումն է, եւ դա կանչելով երկիր մոլորակ մենք կրակի հետ ենք խաղում։ Երկու տարբերակ կա դրան, կամ տրակում է ինքը իրենով, կամ պետք է վերացնի ողջ տարածքը։ Ես գիտեմ նաև, որ Հայաստանում 4 անգամ Զվարթնոցանման տաճարներ են կառուցել, 4-ն էլ քանդվել են, եւ ես կխնդրեմ, որ պարզապես չկառուցեն այսուհետ, քանի որ միևնույնն է, դա քանդվելու է, չի կարելի կենտրոնը կանչել երկիր, չի կարելի կուտակել այդ հզոր էներգիան, չի կարելի, դա վառում է։ Ես վստահ եմ սիրելիներս, որ ձեր շատ ու շատ հարցեր դեռ մնացին անպատասխան, եւ այդ հարցերի պատասխանները դուք կարող եք գտնել nordar.am եւ yesuyes.com կայքերում։ Իսկ հրաժեշտին ես կուզենայի եւս հա մեկ հարց. Այ ով է Հայաստան։ Պատասխանեմ երկու բառով։ Ահա։ Եթե երկու բառով, ուրեմն ասեմ, տիեզերքի աղջիկը։ Ինչու տիեզերքի աղջիկը, կամ ով է իրեն ընտրել տիեզերքի աղջիկ, տիեզերքը։ Տիեզերքը ինչու է հենց Հայաստանին ընտրել իր աղջիկը։ Սա համարվում է տիեզերական ավետյաց երկիր, հայկական լեռնաշխարհը ամբողջությամբ, եւ Եդեմը
փակագծերը շատ չբացենք, բայց նորից գտնվում է հայկական լեռնաշխարհում։ Այս տարածքը ընտրվել է։ Ընտրվել է, քանի որ ի սկզբանե եղել է աշխարհի կենտրոն։ Համարվում է կամուրջ արևելքի եւ արևմուտքի մեջ։ Ի սկզբանե Հայաստանում է եղել լեզուն, Հայաստանում են սկիզբ առել, ծնվել բոլոր գիտությունները, արվեստի բոլոր ճյուղերը, այսինքն քաղաքակրթությունը։ Այստեղից նոր տարածվել է ամբողջ աշխարհով մեկ։ Եվ մարդու արարումը իրականում, հա, նորից հայոց այբուբենի մեջ է ամփոփված։ Եվ այդ պատճառով մենք ասում ենք մայրենի լեզու, մայր Հայաստան։ Հայաստան նշանակում է վայր, որտեղ ապրում են մարդիկ, հայ նշանակում է մարդ։ Այդ իսկ պատճառով էլ հայը համարվում է առաջի զավակը, Աստծո զավակը, առաջնեկը։ Շատ շնորհակալություն, Մարինա, շատ շնորհակալություն այսքան հետաքրքիր զրույցի համար։ Ես ես ոչինչ չեմ կարողանում մաղթել, որովհետև դուք տիրապետում եք, շատ մեծ շնորհի եւ շատ հզոր ուժ ունեք ձեր մեջ։ Ընդհանրապես միայն մեկ բառ՝ բոլորի կողմից շնորհակալություն։ Իսկ ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, ինձ, ձեզ բոլորից մաղթում եմ, որ մենք շատ սիրենք իրար եւ երկիր մոլորակը, զերծ լինենք բոլոր մեղքերից, որպեսզի կարողանանք լինել առողջ։ Առողջ եղեք։ Հրաժեշտ ինձ մնում է միայն ավելացնել, որ մենք պետք է մտերիմ լինենք մեր հետ, մեր արտաքինի եւ ներաշխարի, մեր բնավորության ու սովորությունների հետ։ Դա ամենագեղեցիկն է, որ մենք կարող ենք տալ մեզ եւ մեր շրջապատին։ Ուրեմն լինենք ինքներս մեզ հետ։ Հնարավորություն տանք հանդես գալ սեփական անհատականությանը, օգնենք մեզ եւ հիշենք, եթե օգնենք ինքներս մեզ, այդ ժամ մեզ կօգնի յուրաքանչյուրը։ Դա ես չեմ ասում, այլ Նիցշեն։ Կհանդիպենք։ Հանդիպման վայրը Ռենուար Էլիդար Համալիր։ Ռենուար, գեղեցկությունը հավերժ, ապավյան 23։